Հաջորդչափատ օրենսդիրի դատին կհանձնվի երկրի գլխավոր ֆինանսական փաստաթղթի 2017 թվականի բյուջեի նախագիծը։ Կառավարության անդամներն իրենց ոլորտի թվային պատկերն ու անելիքները ներկայացնելու են հասկանալի լեզվով։ Վարչապետի հորդորն է. Կարևորում եմ, որ ձեր ոլորտների վերաբերյալ ներկայացումները լինեն ավելի շատ ծրագրային բյուջետավորման ձևաչափով և բխեն կառավարության կողմից ներկայացված ծրագրային դրույթներից, որակական և քանակական արդյունքներից ու ցուցանիշներից, որպիսի հնարավոր լինի պատկերացում կազմել դրանց նպատակի և անհրաժեշտության մասին։ Խնդրում եմ բոլորին մաքսիմալ ուշադիր մոտենալ և պատրաստվել։ Հորդորից անցում ավանդական դարձած հանձնարարականներին։ Ինչ իրավիճակ է տիրում փոքր հեքերի ջրօգտագործման թույլտվությունների և շահագործման լիցենզիաների տրամադրման ոլորտում։ Մոնիթորինգի համար 15 օր ժամանակ ունեն բնապահպանության, էներգետիկ ենթակառուցվածքների ու բնական պաշարների նախարարություններն ու հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովը։ Գերատեսչությունները պետք է ստուգեն, որքանով երկրի գետերը կարող են դիմանալ նոր փոքր հեքերի շինարարությանը։ Մենք ունենք գետային ավազաններ, որտեղ փոքր հեքերը խիտ են դասավորված և այնտեղ ունենք խնդիրներ։ Ընդերք օգտագործման ոլորտում վերածվելու են ներդրումների իրականացման արհեստական խոչընդոտները։ Էներգետիկ ենթակառուցվածքների և բնական պաշարների նախարարությունը միջազգային փորձն ուսումնասիրելու և առաջարկություններ ներկայացնելու համար 1 ամիս ժամանակ ունի։ Բիզնեսը գալիս է, ընդերք օգտագործման հետ կապված թույլտվությունները ստանում է, հետագայում ինքը հողի օգտագործման հետ բազմաթիվ խնդիրներ է ունենում, որպեսզի այդ դաշտը մենք կարգավորենք և իրեն չթողնենք մենակ այդ խնդիրները լուծելու։ Գյուղատնտեսական տեխնիկայի պետական տեսչությունը լուծարվելու է։ Տեսչության հետագա ճակատագիրն անորոշ է գյուղատնտեսության նախարարի համար։ Ուզում եի հասկանալ, ում է անցնելու այդ գործառույթը, եթե մենք լուծարում ենք։ Տվյալ պարագայում առաջարկությունը այն է, որ եթե խոսքը վերաբերում է պետհամարանիշները տրամադրելուն և իրավունքը վարելու և օգտագործելու այդ մեքենաները, ապա դա կարող է անել հենց նույն ոստիկանությունը, այնպես որ այդ մասով տալիս ենք ոստիկանությանը, մյուս բոլոր գործառույթները ուղղակի վերացնում ենք։ Հոկտեմբերի 14-ին Մոսկվայ-Երևան ավտոբուսի վթարի հետևանքով զոհված անձանց ընտանիքներին կտրամադրվի 1 միլիոն 500 դրամ։ Հայաստանում և Ռուսաստանի հիվանդանոցներում բուժումը շարունակող առավել ծանր յուրաքանչյուր վիրավորին էլ 700 000 դրամ։ Բժշկական օգնություն ստացած վիրավորներին 200 000-ական, ոչ ծանրներին, և մյուս յուրաքանչյուր ուղևորներին 100 000-ական դրամ։ Միաժամանակ նախագծով սահմանում է Ռուսաստանի Դաշնության հիվանդանոցներին բուժումը շարունակող անձանց վերադարձը Հայաստանի Հանրապետություն ապահովելու նպատակով կառավարությունը կհոգան նաև վերջիններից տեղափոխման ծախսերը, այնտեղ 3 հոգի են մնացել։ Գյումրու Շիրակից մինչև Նուկովո օդանավակայան թռիչքները կիրականացվեն սկսած 10 000 դրամից։ Պատասխանատվությունն իր ուսերին վերցրել է Ռուսաստանյան Պաբեդավիանգերությունը։ Խաղավիացի գլխավոր վարչության պետ Սերգեյ Ավետիսյանը հստակեցնում է, որ Շիրակ օդանավակայանը նախատեսել են զարգացնել որպես բյուջետային ավիաընկերությունների համար աշխատող օդանավակայան։ Այլ կերպ ասած, Շիրակում ավիաթռիչքները կիրականացվեն մատչելի ավիատոմսերով։ Դուք կարող եք մտնել Պաբեդա ավիաընկերության կայք էջը և տեսնեք, որ իր կողմից սպասարկվող ուղղությունները սկսվում են 999 ռուբլից։ Եթե չեմ սխալվում, դա կազմում է շուրջ 7500 դրամի շուրջ ինչ-որ բան։ Այո, ես կարծում եմ և վստահ եմ, որ այդ ուղղության վրա տոմսերը լինելու են նաև այդ գնով։ Սիրահայ ուսանողների այս տարվա ուսման վարձը կվճարի կառավարություն այս նպատակով հատկացեց 42 000 դոլար։ Հայաստանում ապրող 500 սիրահայ ուսանողներից 400-ը չի կարողանում վճարել ուսման վարձը։ Վանուհի Ավաքյան, Արմեն Սերոփյան, Երկիրն այսօր։